Բոլորիդ խաղաղություն եմ ցանկանում այս անհանգիստ մեր ժամանակների, ներդաշնակություն, փոխադարձ ըմբռնում, որ այդ լարվածությունը չեզոքացնենք, նորից խաղաղություն։ Այսօր ես ուզում եմ խոսել շատ կարևոր նյութի մասին, դա ամուսնությունն է, ամուսնալուծությունը։ Իհարկե նախաբանս գուցե մի քիչ երկար կտևի, բայց տիեզերական այս փոփոխությունները ազդում են ամբողջ մարդկության վրա, ազգերի վրա եւ ընտանիքների եւ անհատի վրա։ Անհատը չի կարողանում իր ներդաշնակությունը պահպանել եւ չգիտի ինչպես ապրի, ինչ օրենքներով ապրի։ Նյութապաշտական, որը նեղում է, խիստ անհրաժեշտություն է, թե հոգևոր։ Մինչդեռ մեզ բոլոր ուսուցիչները հոգևոր միշտ խորհուրդ են տվել, որ ոսկե միջինը ընտրեք, չի կարելի հրաժարվել նյութականից, մարմնականից և չի կարելի ապրել առանց հոգևոր արժեքների։ Բայց մենք ընտրել ենք նյութապաշտական ճանապարհը, մակարդակը, միայն, ոչ թե ոսկե միջինը։ Այդ պատճառով էլ վասքի մեջ մենք պարզապես իրար ոչնչացնում ենք, թե ֆիզիկապես, թե հոգեպես, թե բարոյապես։ Ուրեմն, սերմը որոմից անջատելու ժամանակն է, այսինքն պայքարի մեջ է երևում, նեղը ընկած մարդն է երևում, թե ինչ արժեքներ ունի։ Երբ որ խաղաղ բոլորս աշխատավարձ ունենք, բոլորս աշխատում ենք, բոլորս իրար նման հարսանիքներ ենք անում, իրար նման թաղումներ ենք անում, իրարից սովորելով, կենցաղը ընդօրինակելով, շատ հանգիստ է, բայց դա վերջ ունի, եթե մենք օրենքները հաշվի չենք առնում աստվածային։ Տեսնում ենք արդեն, ինչ որ ես ասում եմ, դա մեր կյանքում տեսնում ենք, որ Արմագեդոնի շրջանը եւ լույսի եւ խավարի պայքարից ահա ընտրություն է կատարվում, ովքեր են ավելի դիմացկուն, ովքեր են կարողանում ոսկե միջինը պահպանել, այսինքն մարդկայինը, նեղն ընկած ժամանակ, ոչ թե լիու բոլ ժամանակ, որովհետև նեղն ընկած ժամանակ է երևում մարդու դեմքը։ Ասում են, մարդու հետ պետք է դրամի հարց ունենաս, ճանապարհ գնաս, նեղը ընկնես, արշավի գնաս, որ ճանաչես։ Սեղանի շուրջը, երբ որ բոլորս ապահով վիճակում ենք, ինչպես կարող ենք ճանաչել իրար։ Բոլորս կեղծ քաղաքավարություն անելով կհարմարվենք, ինչ որ ձևեր սովորելով, ընդօրինակելով կհարմարվենք, բայց խնդիրը ընտրությունն է, որ ազատ կամքով մենք պետք է կատարենք։ Ահա դրա համար մեզ զգուշացնում են, 2000 տարի է աստվածաշնչով մեզ զգուշացնում են։ Մայր Թերեզային երբ հարցնում են, ասում են, ինչ անենք այս իրավիճակը փրկելու համար, ինչպես կարող ենք օգնել, այսքան բռնություն կա, այսքան պատերազմներ, անհաշտություններ, խռովք եւ այլն, ասում եք, գնացեք ձեր ընտանիքները սիրեք։ Ուրեմն պետք է հասկանանք ընտանիքը ինչքան կարևոր խնդիր է, ընտանիք կազմելը։ Բայց կարծես շրջանցում ենք մենք, սովորությունները պահպանելով հատուկ նշանակություն չենք տալիս, որ ինչքան կարևոր բան է ճիշտ ընտանիք կազմելը։ Մեր երիտասարդները ուղղակի շփոթված այս բազմատեսակ երանգներով, տեղեկություններով, թե սեռականին վերաբերվող, թե կյանքի օրենքներին, ծիսակատարություններին, պարզապես շփոթված վասքի մեջ կատարում են այդ պարտականությունները, բայց իսկական գիտելիքը չի տրվում։ Շատ հոգեբաններ են, որոնք իրենց նեղ մասնագիտության մեջ բավականին բարձրացել են եւ պաշտոններ են զբաղացրել, խորհուրդ են տալիս, այսպես մի արեք, այնպես արեք, այսպես սխալ է, այսպես ճիշտ է, բայց այդ արագընթաց վասքի մեջ, խառնաշփոթ վասքի մեջ, որի մեջ ավելի շատ վախ կա, ցրվածություն, ոչ մեկը կանգ չի առնում լսի, բա ինչպես անենք այդ, և ինչպես չանենք այդ ձերը ասածը, երբ որ արդեն մի հզոր հոսք գնում են նույն ճանապարով, նույն սովորություններով, ինչպես վարվենք։ Ահա դրա պատասխանը այն է, որ տևական, մշտական գիտելիք է պետք
տալ երիտասարդներին, որ գոնե իրենց ծնողների սխալները թույլ չտան, ոչ թե ժառանգեն, բայց այդ տևական մշտական գիտելիքը արհամարվում է, չի հովանավորվում, որ մշտապես մի աղբյուր լինի, որտեղից կարող են երիտասարդները ստանալ դա, որտեղ արդեն վստահություն չկա, չեն էլ կարողանում լսեն, որ հասկանան, լսելու ունակությունն էլ են կորցրել, որովհետև կենթանական բնազդներով վախի մեջ աշխատում են կյանքից հաճույք ստանալ, այդպես են դաստիարակվել փոքր հասակից. Զրույցներից նպատակը այն է, որ կարողանամ կետերով ինչքան հնարավոր է բացատրել, որ այս գիտելիքն է պետք, որ իրավունք ունենանք ամուսնանանք. Եթե այդ գիտելիքը չկա, ստացվում է, որ մենք ամեն ինչի մեջ օրենքներ ունենք, ամեն ինչի մեջ, նույնիսկ հավաքարարը, ծառ կտրողը, ամեն մի գործ անողը այս երկրում լայսենս ունի, թույլտվություն, իրավունք, բայց ամեն մարդ անօրինական ձևով 4-5-րդ դասարանից, ինչպես ասես, սեռական կյանքի մեջ է մտնում, ուրեմն ճիշտ գիտելիքը չի տրված եւ այդ երեխաներին եւ իրենց ծնողներին, որոնք չեն հասկացել, որ երեխան դեռ ընդամենը նոր ծնված ժամանակ նա սպունգի նման արձանագրում է թրթրանքով, դեռևս չհասկանալով բոլոր այն սխալները, ինչ որ թույլ են տալի իր ծնողները. Այս մասին գաղափար չկա, մտածում են երեխան փոքր է, չի հասկանում, բայց սպունգն էլ չի հասկանում, որ գցում եք ջրի մեջ, իր մեջ ջուր է վերցնում, ուրեմն ասենք մեջը ջուր չկա. Ահա այսօրվա անհանգստությունս, որ այդ առիթով ունեմ, ուզում եմ փոխանցել ձեզ, բայց ոչ միայն նրա համար, որ տեսակ ինչ լավ խոսեցի, կարևորը խոսելը չի, կարևորը օրինակ տալն է, կարևորը տևականորեն այդ մարդկանց հետ կապ հաստատելն է, դա էլ քայլ է, զոհաբերություն է, դա էլ հովանավորություն է, երբ կարողանում ես մարդկանց տեղ հասցնել այդ գիտելիքը. Մեր շուրջը ամեն ինչը հավասարակշռության, ներդաշնակության օրենքով է, որ պահպանվում է. Ուշադիր եղեք, տիեզերքը ինչպես է պահպանվում. Դրամով, զենքով, մրցելով, լուսինն է ավելի արագ պտտվում, թե մոլորակը, արևն է ավելի ջերմացնում, թե ուրիշ մեկ աստղ. Մրցում չկա, կա ներդաշնակություն, կա խաղաղություն. Ահա կարող ենք մենք ընտանիքի մեջ ներդաշնակությունը պահպանել իրար չվնասելով, հասկանալով, որ սա երկիչ է տան մեջ, պետք է այնպես անել, որ նա խնայի իր կոկորդը, ձայնը, հաշվի առնենք, որ նա երկիչ է, եթե տանը նկարիչ կա, հաշվի առնենք, որ այդ մարդը երբեմն ոչ թե կատարողականի մեջ է, այլ ստեղծագործականի մեջ, հաշվի առնենք նրան և ընտանիքը ներդաշնակ կլինի. Եթե մարդը դերասան է, գնում է դերակատարման աշխատանքի, դերից առաջ նրան չի կարելի անհանգստացնել. Այս գիտելիքը, այսինքն վարք ու վարվելաձևի իրար արժեքավորելու գիտելիքը չի երևում, որ ընտանիքը ամուր լինի, կայուն լինի. Եթե ընտանիքում չկարողացան իրար հետ ճիշտ վարվեն, հարաբերվեն, ապա մեր պետությունը, ազգը բաղկացած է ընտանիքներից, ընտանիքը բջիջ է։ Բոլորիս էլ հայտնի է, որ վերջին 40 տարվա ընթացքում 10 անգամ ավելի ամուսնալուծություններ եղան, քան դրանից առաջ 150 տարվա ընթացքում։ Պատկերացնում եք 150 և 40, ինչումն է բանը, որովհետև օրենքներին ծանոթ չեն ամուսնական, ինչ գիտելիք է պետք ամուսնանալուց առաջ։ Արդյոք միայն լավ քավոր ընտրելը, լավ ռեստորան ընտրելը, մեծ և շատ մարդիկ հրավիրելը, որ դրամ շահեն, և շատ աղմուկ անելը, շատ ազատ ծխելը, որպեսզի չկաշկանդենք մարդկանց, ազատը զգան իրենց հարսանիքին, շատ ալկոհոլ օգտագործելը և բարձր խոսելը ուտելիքի վրա, արդյոք սա պայման է։ Ներողություն, մոռացա,
ամենաթանկ եւ գեղեցիկ մատանին նվիրելը։ Շատ հետաքրքիր է, գտնվի մեկը, որ ապացուցի ինձ, որ դրա մեջ է երջանկությունը։ Դա պայման է, բայց երջանկություն չի։ Բայց ոչ անհրաժեշտ պայման, որովհետեւ բոլորը վիճակի չեն այդ բաները ապահովելու, բայց բոլորը իրավունք ունեն երջանիկ լինելու։ Բոլորը իրավունք ունեն ճիշտ ընտրելու իրենց ամուսնական կեսը։ Ահա ճիշտ ընտրելն էլ օրենքներ ունի, որի վերնագիրն է ճանաչելիություն, ճանաչողություն։ Բայց մենք դա ստիրակում ենք մեր երեխաներին, ճանաչողություն։ Ճանաչել այս բույսերը, ինչ հատկություն ունեն, ճանաչել այս կենդանիներին, ճանաչել մարդուն, ճանաչել դասընկերներին, ծնողին ճանաչել, շատերը չեն ճանաչում։ Ծնողը ճանաչի իր երեխային, որ ով է դառնալու այդ երեխան, իրավունք չունեմ այս ձևով դաստիրակելու, այն ձևով պահանջներ դնելու, հաշվի առնեմ երեխայի կարողությունները, նախընտրությունները, ընդունակությունները, սերը կամ նպատակը, որն է այդ երեխայի, ճանաչենք իրար, փոխադարձաբար, ծնողը երեխային, երեխան ծնողին։ Ուսուցիչը դասարանի երեխաների հոգեբանությունը ճանաչի, ոչ թե միայն ծրագիրը, որովհետև նա էլ մեղավոր չի։ Ստիպում են, որ արագ-արագ միավորները բարձրացնեն երեխաների։ Ահա տեսնում եք, այս խառնաշփոթ վիճակի մեջ ոսկե միջինը պետք է ընտրենք, որ կարողանանք ճանաչելիության գիտելիքը տալ, որի մասին իհարկե հետո կշարունակեմ զրույցս։ Այսօր պարզապես մի քիչ երկար տևեց նախաբանս, որ ձեզ տրամադրեմ, որ սա ճիշտ ձև չէ, որ մենք ընտրել ենք ամուսնությունը կազմակերպելու հարցում։ Արևելյան ուսմունքների մեջ ասում է, երեխային ամուսնացնելու համար պետք է ծնված օրից ճիշտ գիտելիքը տաք, ձեր վարք ու վարվելաձևով, ձեր խոսելու տոնով, ձեր ճիշտ սնվելով, բարեկամների մասին ճիշտ խոսելով, ոչ մի բամբասանք չպետք է լինի, որ երեխայի ականջը աղբար կխչի, որ ինչ ուզենանք լցնենք, ասելով, թե ոչինչ երեխայը չի լսում, մենք էստեղ խոսում ենք մեծերս, կամ դու գնա էստեղից, մենք խոսում ենք, երեխան գրում է, պատի հետևից լսում է։ Շատ կարևոր է, որ աներևույթ այդ դաստիրակությունը իր ձևը բովանդակությունը ունենա, որ երեխան չզգա, որ իրեն դաստիրակում են, որովհետև ոչ մեկը չի ուզում, որ իրեն դաստիրակեն։ Ասում ենք, ինչու դաստիրակենք, թող երեխան ազատ կամքով մեծանա, բայց մենք տեսնում ենք, որ միջավայրն է դաստիրակում, իսկ միջավայրը վատ առողջ է, դուք էլ եք տեսնում, իր օրենքներով, որ երեխան իրավունք ունի դատիտա ծնողին, ծնողը իրավունք չունի, ձերքերը կապել են, մանկավարժի ձերքերն է կապված, իրավունք չունի ասի, դու սխալ ես, այսպես չի կարելի, մյուսներին ես վնասում, մյուսներին ես խանգարում, ոչ մի բան իրավունք չունենալով մենք պետք է մտքով աշխատենք, սովորենք մտքով աշխատել և օրինակ տալ, լուր, որովհետև լուր օրինակն է, որ մեզ ձգում է, աղմուկը այլևս չի ձգում։ Ամուսնությունը խաղ չէ, որ խաղանք ու ասենք, դե խաղացինք, ինչպես բոլորը։ Ամուսնությունը զբաղմունք չէ, որ մեր կյանքից հատված տրամադրենք և զբաղվենք, մինչև տեսնենք ինչ կլինի։ Ամուսնությունը մրցում չէ, որ մրցենք, ով ավելի լավ ամուսնացավ, այսինքն ում կինն է գեղեցիկ, ով շատ հարստություն ունի, ով շատ ծախսեց, ով ինչ նվերներ առավ, ով ինչքան շատ բարեկամներ ունի և այլն։ Եթե սխալ օրենքներով շարժվենք, ընդառաջվենք, այդ բարեկամները հետո թշնամանալու են, այսինքն բաժանվելու են, բարեկամությունը չի հաստատվելու։ Ուրեմն ամուսնությունը նաև դրամահավաք չէ, հարազատ մարդիկ պետք է հավաքվեն և անկեղծ ուրախանան, ոչ թե սովորական ձևով հոգնել են արդեն այլ ուտել խմելուց աղմուկի մեջ, նաև թաքսերի նման վճարելով, չափ են նշանակված, այսքան պետք է վճարի, որովհետև ռեստորանի աթոռը այսքան է։ Ենթադրենք, մարդը հնարավորություն չունի, իրավունք չունի գա ուրախանա, ծախսը, ահա, դրամ հավաքելու խնդիր է,
Բայց մարդը, որ ուզում է գա անկեղծ ուրախանա, իր խորհուրդը տա, բայց դրամ չունի, նա արդեն լավ չի ուրախանում, լավ չի նրան հարսանիքին հրավիրել։ Տեսնում եք ինչ է ստացվում։ Շատերը կասեն, դե դա մենք գիտենք, հասկանում ենք ամեն ինչը։ Հասկանալը քիչ է, բայց մեր կյանքը պետք է փոխվի, առաջին քայլը պետք է մեկը անի։ Ես շատ մտերի մեկին, որ ասեցի, այսպես պետք է անենք, այսպես պետք է անենք, ասում, ինչու մենք սկսենք առաջինը։ Ինչու մեզանից սկսվի դա։ Բոլորը շահել են, մենք տվել ենք, հիմա էլ մենք պետք է առնենք։ Այս հոգեբանությունով երկար հնարավոր չի։ Ամուսնությունը ցուցադրական ծիսակատարություն չէ, այլ սուրբ միասնություն։ Մենք դրա մասին էլ տեղեկություն չունենք։ Ամուսնության հիմքում պետք է լինի խաղաղությունը, երջանկությունը, վստահությունը, բարի միտքը և բարի մաղթանքները, կյանքի խորհուրդները։ Հարսանիքը պետք է այդ մթոլորտում անցնի։ Առանձին գրասենյակներում երբեմն ինչ-որ 1 ժամ, 2 ժամ, 3 ժամ զրույցով հնարավոր չի նախապատրաստել կյանքը ապրելուն, անհնար է ուղղակի։ Այդ պատճառով երեխաները առանց հսկողության փոքր հասակից իրենց մտքերի մեջ ընտրում են իրենց կեսը։ Ֆիլմերի կամ սպորտի հերոսներ են ընտրում, այսինքն դեռևս փոքր հասակից թե տղան, թե աղջիկը փնտրում են իրենց կեսը, բայց դեռ չի մասնավորված։ Պարզապես բնությունն է այդպես պահանջում։ Եվ ծնողների պարտականությունն է հասկանալ երեխաների հակումները, նրանց կարողությունները, նրանց շնորհքները, բացահայտել և հետևել, որ խորացնեն։ Իհարկե դրականը, մասնագիտականը, հոգևորը և այլը։ Բայց մենք այնքան զբաղված ենք ծնողներս ծիսակատարություններով, ոչ միայն աշխատանքով, որովհետև պետք է աշխատենք, այլ նաև ավելորդ զբաղմունքներով, որ ժամանակ չենք ունենում մեր երեխաներին պատրաստեն կյանքի համար։ Ոչ թե ինչ-որ մի տեղ ընդունվելու համար, ինչ-որ մի մասնագիտություն ձեռք բերելու համար, այլ կյանքի համար։ Եվ այսպես երեխաները փոքր հասակից համեմատում են ֆիլմի դերասանի հետ իրենց կեսին։ Այդ համեմատելու ժամանակ նրանք չեն կարողանում կյանքի մեջ գտնել իրենց և իրենց ճիշտ կեսը ընտրել։ Միայն ֆիլմերի միջոցով, ներկայացումների միջոցով, հեքիաթների, հերոսների և սպորտի մեջ, ինչպես ասացի, և այսպես անկառավարելի են և անդաստիրակ են մեծանում այդ հարցում, առանց գիտելիքի։ Ես կուզենայի ավելի շատ ուշադրությունը կենտրոնացնեն մայրերը իրենց երեխաների վրա, որովհետև առաջին դաստիրակությունը երեխաները ստանում են մայրերից։ Մոր մեջ է առաջանում երեխան, պտուղը, և մոր ամեն մի զգացմունք նյարդային ցնցումը երեխան վեր է ապրում ճիշտ նույն ձևով։ Այսինքն 9 ամիս երեխան կերակրվում է բացասական էներգիայով, եթե մայրը կերակրող նստած է հեռուստահալիքի առաջ և անընդհատ բամբասանք է լսում կամ լարվածություն է վերցնում իր մեջ, փոխանցում է երեխային։ Շատ եմ կարևորում այս հանգամանքը, որ մարդիկ լսեն, իմանան, ինչ բան է միտք, աչքեր, սիրտ, արյուն, աուրա, մերիդյաններ, էներգետիկ կենտրոններ, այսինքն չակրաներ, դրանք ինչ բան են չերևացող անատոմիան, ինչպես ենք մենք սնում հեռուստացույցից և դա փոխանցում երեխային։ Կամ դուրսը փոխադարձ հարաբերությունների ժամանակ ծնողների, ինչպես է ներծծում երեխան իր մեջ ամբողջ բացասական այդ էներգիան, լարված խոսակցությունները։ Եվ երբ որ ծնվում է անհանգիստ մի երեխա, ծնողները չեն կարողանում հասկանան, ինչու այսպես անհանգիստ երեխա ծնվեց, ինչն է պատճառը։ Չեն հասկանում, որ 9 ամիս այդ երեխան մշտապես տարբեր լարվածությունների մեջ է եղել։ Օրինակ, եկեք փաստերը նայենք։
Բոլորդ էլ տեսած կլինեք, որ գիշերվա ժամը 11:00-ից երեխային ուսին դրած, արդեն քնած, բերում են տուն։ Հյուր են գնացել մարդիկ իրենց հաճույքի համար, ուտել, խմելու, զրուցելու, և երեխային 11:00-12:00-ին նոր տուն են բերում։ Ուրեմն տեղեկություն չունեն այդ ծնողները, ինչ բան է քնելը, ինչ բան է երեխա, երեխայի բիոլոգիական դաշտը, նրա աուրան, որ կերակրող մայրը ինչ ռեժիմ պետք է ունենա, ուր իրավունք ունի գնալու, ուր իրավունք չունի գնալու, իրավունք ունի փողոց դուրս գա այդ աղմուկի մեջ, կրծքի երեխայի հետ, թե ոչ։ Ոչ մի գիտելիք չունեն, որովհետև չեն ուզում լսեն, չեն ուզում իմանան, սովորել են արդեն ընդունված կյանքին, և եթե մեկը մի նոր բան է ասում, շատ թշնամաբար են ընդունում, շնորհակալություն հայտնելու փոխարեն։ Կարծես առանց լողալ սովորացնելու, հրում են գցում ջուրը, երբ առանց կյանքին ծանոթացնելու, օրինակ ցույց տալու, առանց բացատրելու, առանց այդ գիտելիքը տալու կյանքի, հատկապես ամուսնության կարգ ու կանոնին, երբ որ մենք ամուսնացնում ենք, ավելի վատ է, քան լողջ իմացողին գցենք ջրի մեջը և հետո փրկենք, որովհետև կյանքի մեջ արդեն չենք կարողանում փրկենք, եթե սխալ են ապրում իրենց կյանքը, եթե սխալ են կազմակերպում իրենց ամուսնական կյանքը, ընտանիական կյանքը, որովհետև պետք է հաշվի առնեն չերևացող աշխարի ազդեցությունը և երևացող մեր կյանքը, որը սովորություններ են, ուրիշ ոչ մի բան, իրար ընդօրինակված կյանք, պարտադրված կյանք, ուրեմն մայրը, որը կարողանում է իր իմաստությունը փոխանցի երեխային, բացատրել ֆիզիոլոգիական ցավերը, աստիճանաբար, ըստ տարիքի երեխային, կերակրելու ժամանակ ճիշտ երաժշտություն դնել, ճիշտ երգ մրմնջալ, այն ժամանակ երեխան առողջ կլինի։ Ինչու են մեծ մասամբ կանայք երեխայի գլուխը սրտի կողմը պահում, դեպի ձախ գլուխը բռնած, որովհետև սրտից է սերը դուրս գալիս, լյարդից չի դուրս գալիս, երիկամներից չի դուրս գալի, այլ սրտից, գլուխը պահում են սրտի կողմ, հիմնականում, ես չեմ ասում բոլորը, նրանք, ովքեր գաղափար չունեն այդ մասին, իհարկե նրանց չի վերաբերում, բայց հիմնականում կանայք աշխատում են ձախ թևի վրա պահել։ Շատ գիտելիքներ կան, որոնք պետք է իմանան երեխան ինչու լացելով արթնացավ։ Գուցե տանը տհաճ հոտեր կան, գուցե բացասական մտքեր կան, գուցե ավելորդ նկարներ կան կախված, մահացածի նկար կա եւ այլն, որը նրբագույն աշխարհի հետ կապ է հաստատում այդ ննջասենյակում։ Գուցե դիմակներ կան, հուշանվերներ ասված, տարբեր երկրներից, այդլների, իդոլների։ Բայց այդ բոլորը պետք է իմանան ամուսնանալուց առաջ, ոչ թե ամուսնանալուց հետո։ Ուրեմն մայրը, որը գիտելիք է փոխանցում, կյանքի գիտելիքը, իր սիրո գիտելիքը, իր վարք ու վարվելաձևի, քնքշությունը, հեզությունը, երբ որ կարողանում է փոխանցել իր երեխային, նա արդեն իմաստություն է փոխանցում, նա մայր է։ Մայրը, որը գաղափար չունի և չի էլ ուզում ունենա, նա արդեն մայր չի։ Պատկերացրեք ինչ եմ ասում, նա մայր չի, նա դայակ է, դայակ է, որը ճաշ է եփում, խնամում է, հակցնում է, ընդամենը, բայց չէ, որ դա կարող է անել մի որևէ հովանավոր, դրամ ունենա և այդ խնդիրները լուծի, բայց երեխային մայր է պետք, մայր, որը իմաստուն է, սովորել է, ինչպես կերակրի երեխային, նույնիսկ ինչպես ծննդաբերի, հին ժամանակներում մայրերը չէին գորում, երբ որ չէին գորում, ցավին դիմանում էին, հրեշտակապետը իրեն տալիս էր երեխայի անունը, նա լսում էր երեխայի անունը։ Այսօր այդ գիտելիքը արժեք չունի, այսօր միայն ծնողները իրենց մոր կամ հոր անունն են դնում և վեճ են սարքում, թե ում անունը պետք է երեխային կնքեն։ Առանց հասկանալու, որ անունը, տառերը, հնչյունները իրենց մագնետիզմը ունեն, իրենց կապը ունեն տիեզերքի մեջ, իրենց էներգիան ունեն, չեն կարողանում այս գիտելիքը ձեռք բերել, և նորից եմ ասում, ովքեր էլ որ տալիս են այդ գիտելիքը, ժամանակ չունենք, հասկացանք, այդ մենք էլ լսել ենք, գիտենք, բայց ժամանակ չունենք կենտրոնանանք դրա վրա, բայց մոռանում են, որ կյանքի մեծ մասը անց են կացնում
ճանապարհի վրա, որ գնան դեղ առնեն, հետ կան, բժշկի տանեն, հետ բերեն, կիսահիվանդ երեխային պահեն, այս մասին մոռանում են, այդ ժամանակ ժամանակ կա, բայց երբ որ ասում են գիտելիքը ուսումնասիրեք, լսեք ինչ է ասվում, ինչ խորհուրդ է տրվում, այդ ժամանակ չկա ժամանակ, մանավանդ ամուսնանալուց առաջ, մի քանի ամիս ահավոր վասք նվերներ առնելու, այդ մի քանի ամսվա ընթացքում 10-15 րոպեն չեն նվիրում օրենքներին, ինչպես պետք է ամուսնանան, ինչ ճանաչելիության, ինչ ճանաչողության օրենքներ գոյությունն են, մարդու կեցվածքից, քայլվածքից, խոսելու ձևից, ինչի մասին է խոսում, ինչպես է վերաբերվում իր ծնողների հետ, մեծահասակների հետ, փոքր երեխաների հետ, ինչպես է վերաբերվում, սեր կա, հարգանք կա, թե մեծամտություն կա, արհամարանք կա, թույլի նկատմամբ, ով ավելի քիչ դրամ ունի նրա նկատմամբ, այս հատկությունները պետք է ուսումնասիրվի, որ վերջում լուրջ խնդիրների առաջ չկանեն, երկու կողմն էլ պետք է ուսումնասիրեն, ժամանակ պետք է տրվի ուսումնասիրելու, ոչ թե ժամանակ պետք է տրվի, որ մարմնով իրար ճանաչեն, հետո նոր ամուսնանան, այլ հոգով, բնավորությամբ, խառնվածքով, շատ անհրաժեշտ է սա, որովհետև առանց սրան տեսնում եք, իրոք լողջ սովորացնելով մենք հրում ենք մեր երեխաներին գցում ջրի մեջ, հետո ասում ենք ես ինչ վատ երկիր է, կամ այն մյուս բարեկամներն են մեղավոր, նրա ծնողներն են մեղավոր, այս երեխան է անդաստիրակ, բայց չենք նայում, մենք ինչով էինք զբաղված մինչև ամուսնացնելը, ինչ գիտելիք ենք տվել, ինչ խորհուրդ ենք տվել հարսանիքներին, աղմուկի փոխարեն, ծխախոտով ծխացնելու բոլորին նստածներին, ալկոհոլով թմրացնելով ուղեղը, բացի դրանից այդ օրը, գոնե այդ օրը, ինչ խորհուրդ ենք տվել, ինչու չենք ուզում փոխել, ինչու չենք ուզում հատուկ ուշադրություն դարձնել այդ պահին, ինչու չունենք գրասենյակներ, որտեղ ամուսնացողները կգան խորհրդակցության, որ մի հատ մտածեն, ես չեմ ասում, թե մեկ անգամ, երկու անգամ, 10 անգամ զրուցելուց հետո մարդը կարող է իր բնավորությունը փոխել, բայց կմտածի այդ մասին, բոլորովին չմտածել այդ օրենքների մասին ուրիշ խնդիր է, բայց լսել և մեկ քայլ, առաջին քայլն է մտածել, ինչ է ասում այս մարդը, ինչպես ճանաչեմ ես իմ կեսին, նրա խոսելու տոնին, ձևին, արդյոք ուշադրությունը միայն շորերի վրա է, մարմնական կառուցվածքի վրա է, թե բնավորությունն է ուզում ճանաչել, նաև պետք է հաշվի առնենք հորոսկոպը, շատերը ասում են, գիտեք ինչ, մոլորակների քիմիզմը, մագնետիզմը կապված մոլորակի այս, որ թանձր շերտով փակված է, թերահավատության, անհավատության, չարության, վրեժխնդրության, վախի, արդյոք քիմիզմը չի փոխվել մոլորակների հետ կապի և մագնետիզմը, հորոսկոպը գուցե այն արժեքը չունի արդեն, բայց մոլորակները իրենց ազդեցությունը ունեն, ունեն, որովհետև նրանց քիմիզմը, նրանց մագնետիզմը, նրանց հավասարակշռությունը, որ իրար հետ հավասարակշռում են, հեռավորությունը, նրանց ռիթմը, ցիկլը, սայկլ, որ պտտվում են, բոլորը պահպանվում է, ինչպես կարող է ազդեցությունը չպահպանվել, ուրեմն պետք է հորոսկոպն էլ իմանան, նաև իմանան տարերքները, որովհետև 4 տարերք կա, 12 հորոսկոպ, 4 տարերքը, ջուրը և կրակը իրար հետ ամուսնանում են և վատառողջ սերունդ է լինում, հողը և օդը իրար հետ են ամուսնանում, նույնպես վատառողջ սերունդ է լինում, պետք է իմանան ում հետ են ամուսնանում, սա չեմ ասում նախազգուշացնելու վտանգի մասին, վտանգ չկա, բայց կա փորձը, որ պետք է հաշվի առնեն, և միայն այդ բոլորը հորոսկոպից և տարերքներից բարձր է կանգնած միայն սերը, եթե մեջները սեր կա երկուսի մեջ, ոչ թե ցանկասիրություն, ոչ թե հաշվենկատ ամուսնություն, ապա վստահ լինենք, որ կարելի է հաղթահարել այդ ուժերը,
որոնք դրսից են, ներսից չեն։ Թեկուզ եւ հորոսկոպի եւ ուրեմն տարերքի այդ խնդիրը։ Ամուսնության թույլ տվությունը սերն է, հավատարմությունը, կյանքի գիտելիքը, ամուսնական օրենքների գիտելիքը, որ պետք է իմանալ, ինչ չանել, ինչ անել։ Նաեւ ինչպես չանել, ինչպես անել։ Սանք կարևոր կետեր են։ Հավատքը, որովհետև հավատքն է փրկում մարդուն, հավատքն է բերում խաղաղությունը, ներդաշնակությունը, ներելը, զիջելը, հարմարվելը։ Եթե հավատք չկա, հնարավոր չէ այս բոլորը անել։ Իսկ եթե դա հնարավոր չի, ուրեմն վստահ եղեք, որ ամենափոքր դժվարությունների դեպքում անպայման վեճեր են առաջանալու։ Եվ եթե վեճերից հետո տղան գնաց իր բարեկամների հետ կիսվեց, աղջիկը գնաց իր մոր հետ կիսվեց, ապա անխուսափելի է բաժանումը, որովհետև ամեն խոսքը իր կարման ունի, բումերանգի նման պտտվում հետ է գալիս, պտտվում բոլորի ականջին աղմուկ է ստեղծում և վերադառնում հզոր ուժով երկուսի մեջ սեպի նման կրվում։ Դրա համար ամուսինները պետք է իրենց խնդիրները իրար մեջ լուծեն, իրար հետ հարցը լուծեն, ոչ թե գնան տարածեն, որպեսզի նրանք լուծեն։ Ուղղակի անհնար է, երբ երկուսով ունեն իրենց բնավորությունը, ամուսնանալուց չեն մտածել այդ մասին, որ ես իմ թերություններս ունեմ, նա էլ իր թերություններն ունի, ես իմ ճակատագիրը ունեմ, նա էլ իրենը, իրավունք չունեմ ես գնամ պարտադրեմ իմ թերությունները նրան ճնշման միջոցով ինձ ենթարկել տամ։ Կարծիքը, գիտելիքը, ապրելաձևը, թեկուս սեռական կյանքը իրավունք չունեմ։ Պետք է հավասար համագործակցություն լինի բոլոր հարցերում։ Ոչ թե տղամարդը պետք է սեռական կյանքը կառավարի, այլ կինը, որովհետև կինը ունի ամսական, կինը ունի հիվանդություններ, կինը համբերություն ունի, տանում է այդ բոլորը, նա պետք է հաշվի առնի նրան, ոչ թե երբ որ քեֆը լավ է, կա կազմակերպի այդ խնդիրները։ Հետևանքը հետո պետք է քաշի։ Ինչքան որ դրամ է աշխատել, դա 90%-ը պետք է տա, որ առողջությունը վերականգնի։ Ուրեմն սիրտն է զգում մոլորակների ազդեցությունը, հեռավոր երկրաշարժի, բարեկամի վիշտը, ծանր դեպքը, վթարը, անհանգստությունը եւ այլ, սիրտն է զգում, բայց ոչ ուրիշ օրգան։ Ոչ թե ուղեղը դատողությունները, այլ սրտի թրթրանքն է զգում։ Որտեւ սիրտը տիեզերական օրգան է համարվում։ Այնտեղ, որտեղ ուղեղի, դիտելիքի սահմանները վերջանում են, այնտեղից սկսվում է սրտի գիտելիքը, սրտի հնարավորությունները։ Այդ պատճառով են ասում, սրտով ընտրիր։ Սիրտը կպել է այդ կեսին։ Չեն ասում, հաշվարկներ արել ես, դրամ ունի, դա ամաչում են ասեն, բայց այդ միջոցներով են, այդ տեխնիկայով են իրար հետ հարաբերվում։ Ոչ մեկը չի նայում, իրող անկերտ սիրում են, թե չէ։ Բոյը մի քիչ ցածր է, չէ՞, մի քիչ բարձր է, նիհար է, լիքն է, մասնագիտությունը ինչ է, աշխատանք ունի, չունի, բոլորը այսպիսի հարցեր են տալիս։ Իհարկե դրանք էլ հարցեր են, բայց ոչ գլխավոր, որովհետև եթե սեր ունենան, իսկական սեր, ամեն աշխատանքի կմտնեն և իրար կպահեն, եթե սեր ունեն, որովհետև կյանքի նպատակը սեր ձեռք բերելն է։ Մենք ամբողջ կյանքը ապրում ենք և ինչ ենք ձեռք բերում, թեկուզ և դրամ ենք ունենում կամ քիչ ենք ունենում, ատելություն, սովորում ենք բամբասել, չարանալ, վրեժ խնդիր լինել, մեր իգոն հաստատել, ամբողջ կյանքում սա ենք պարապում, սա ենք փորձում և որպես գանձ փոխանցում մեր երեխաներին։ Շատ լուրջ խնդիր է, որ ամուսնացողները նախապես երկուսն էլ պատրաստեն, աղջիկը իմանա կնոջ պարտականությունները, որն է իր պարտականությունները, արդյոք միայն ճաշեփել տունը մաքուր պահել, թե նաև լեզուն ատամների հետևը պահել, բայց միայն լեզուն չի, կարող է լեզուն ատամների հետևը պահել, սրտի խնդիր ունենա, եթե չարտահայտվի,
ուրեմն ոչ պետք է հավաքի, ոչ պետք է առանց ներելու ապրի եւ իր մեջ կուտակումներ ունենա, ոչ էլ պետք է դուրս թափի, որ հանգստանա, որովհետեւ այդ հանգստությունն էլ էժան չի նստում։ Ուրեմն պետք է իմանա, որ պետք է սովորի, այո, սովորի հարգել, եթե չի սովորեն մինչև այդ, հասկանալով, որ ես իրավունք չունեմ ամուսնուս սիրելով, ամուսնուս ծնողներին վիրավորել, կամ նրա բարեկամներին, որ պարտավոր եմ նրանց հարգել ու սիրելու, որ ամուսինն էլ պարտավոր լինի կնոջ բարեկամներին հարգի, ոչ թե անընդհատ վեր լուծեն և սայթակումները դարձնեն հանցանք, սայթակումները պատահական, հանցանք։ Ուզում եմ ձեզ նորից կենտրոնացնել, որ անհրաժեշտ է հորոսկոպը ճշտել, տարերքը, հավատքը, դաստիարակությունը, ինչպես է դաստիարակված, ծնողների վարք ու վարվելաձևը, ինչ ժառանգություն են թողել, միայն դրամական, թե գիտակցական իմաստություն, կյանքի փորձ եւ այլն, եւ ինչ ազգի են, որ միանում են, որովհետև ազգային գենետիկա գոյություն ունի, կարմա գոյություն ունի ազգային, եթե դեռ շատ բարձր չեն հոգևոր արժեքներով, նաև տարիքը, կարելի է այո տարբեր տարիքի դեպքում էլ ամուսնանալ, բայց եթե սեր կա, ձեզ խաղաղություն եմ ցանկանում, մինչև մյուս շաբաթ օրը, ստեսյուն։